Ալո։ Ախպերը սուր եք, ձեզ են սպասում, սաղ պասաժիրները հավաքվել են։ Ո՞վ։ Ընկեր, Վրաստան չէի գնում, տաքսի եք պատվիրել։ Ախպերս, Վրաստան ենք։ Ախպերս, Վրաստան ենք։ Գնում ճիշտ ես, հեսա մի 10 րոպեից կհասնենք էլի, ախպերս, հա։ Մետրոյի մեջ եք։ Սկսեցեք դռները փակվում են։ Հաջորդ կայարան է Սասունցի Դավին։ Ախպեր, ի՞նչ մետրո։ Ձեր պատերազմը կանգնած են, ի՞նչ եք։ Իչանք, ախպերս, իչանք։ Հանակացնա տաքսին ներկերը մեզ ասպասում։ Մեզ իշմարդ ես դու գորեք, ունց լավ երազ էի տենում, երազ ես մեջ գնացել էին գյուղ, կոպ էի հնձում, խոտ էի կտում, ուսկի ես նստած ծարետը։ Դրա լավը որ նա էդ իմ մղձավանջա, հանակացնա տաքսին մեզ ասպասում։ Ես պատրաստ եմ ապեր, կարան գնում։ Ադ մենք լվացվի։ Հետա կրկիր տղայս, գնում ենք Վրաստան։ Չես տողմը Վրաստանում ջուր չկա, ընդեղ կլվացվեմ։ Սորվոր կոշիկը հակնեմ։ Քոնը, ապեր, Երիկա ջան, որտեղ ես? Հասկացա, հրաձը քարանում ես։ Լսի, հիմա իմ մարդկանցից մեկը կգա, քեզ բանկային քարտ կբերի։ Ինչի համար? Ծնունդիդ նվեր եմ ուզում ասել։ Պապա, իմ ծնունդը ձմեռն էր, ու դու ինձ նվեր առել ես, ատրճանակ։ Ու ես քեզ 1000 անգամ ասել եմ, որ քո փողերը ինձ պետք չեն։ Ախր, ես ոնց թողնեմ, որ գնաս, ընկնես դռնե դուռ, անծանոթ մարդկանցից փող խնդրես։ Պապա, հո մատաղի փող չեմ հավաքում։ Հիմա շատ ներդրողներ կան։ Իդեպ 15 րոպեից նրանցից մեկի հետ հանդիպման եմ։ Հենց որ կներես ուշանում եմ։ Հա, բայց Ծավալի, ծավալի։ Ահա, ո՞տեղ չա ուզում, քա գորում վրներես, չեմ հասկանում։ Երևի եկել ենք 20,000 դոլարով ավտոն ուզում ենք 2,000-ով առնենք դրա համար։ Սարա, մոտերս 2,000 դոլարա, ավել փող չունենք, ի՞նչ անենք։ Հերու, բարի գնանք 2000-անոց ավտո մանգանք, ի՞նչ պիտի։ Չես հասկանում, որ 2000-անոց ավտո ընդհանրապես չկա, պիտի ինչ-որ գին քցենք։ Էսել, մեսել։ Ասում եմ հերու գնաց եք պիտի։ Ծավալիդ, ծավալիդ։ Հերու, հերու։ Հլմեց սարո, արի գնանք ես Սուզուկիի մոտ, էլի այնա։ Բայց այդ հիշնիկը մեզնից մարջ է ուզը։ Համար մարկերով կբռնենք, հետևը բագաժիկին կգրենք մարջ։ Մեկ այդ է այդ հիշնիկը, մեկենանես բան չի հասկանում, որ հասկանար մարջ չեր ուզի։ Հնը մի դպը, ես դու Վրաստանում Pink Berry որ տղից ես գտել։ Ուսի Վրաստանի չեմ գտել, Երևանից եմ հետս բերել, ես գիտեի, որ ստե նորմալ մարոժնի չի լինի։ Ցանգիս տեղի տեսմին էի, երկու հատ ամյատնենք տեսում։
Гамарджоба. Гамарджоба. Джомаргабар, джомаргабар. Сколько хочешь? 8. Скидку делай, давай возьмем, а? Сколько дашь? 2000. Метки кижи вар. Заведи таки там, Виджо. Заведи таки там. Ներվանեն, ու մենք խոսում ես ֆրիգորում են, որտեվ թողում ենք իրան գին ասեն։ Հիմա ի՞նչ ես առաջարկում։ Առաջարկում եմ գնանք մեր ուզած ավտոն գտնենք ու մենք գին ասենք։ Ուզում են ուզեն, չեն ուզում գնացին։ Բայց ես եմ խոսալու, դու մենք խոսում ես ֆրիգորում են։ Համարջոբա։ Բարև ձեզ, ես Սամվելն եմ։ Էրիկա։ Նստենք։ Նստենք։ Սուրճ կխմեք։ Չէ, հրաժարվի, բայց սառը։ Անպայման։ Մի հատ էլ սառը սուրճ կարող եմ խնդրել։ Անցնենք գործի։ Գիտեք, բայց ձեր դեմքը մի տեսակ շատ ծանոթ է։ Իսկ թվում է ինձ Forbes ամսագրում եք տեսել։ Ես այնտեղ հաճախակի խաշբարեր եմ ուղարկում։ Գիտեք, Սամվել, ես շատ ուրախ եմ, որ դուք պատրաստակամություն եք հայտնել ներդրում անել իմ պրոյեկտի մեջ։ Ես պլանավորում եմ, որ մեր մանկական զարգացման կենտրոնը պիտի լինի լավագույնը տարածաշրջանում ու պիտի ունենա լավագույն հարմարությունները, իսկ դրա համար անհրաժեշտ է գումար։ Շատ լավ բան եք մտածել, Էրիկա ջան, ես պատրաստ եմ ձեզ գումար տրամադրել։ Ես արդեն ձեր անունով հաշվ եմ բացել և անհրաժեշտ գումարը փոխանցել եմ ձեր հաշվին։ Պարզ ամեն ինչ։ Ես փոխանցեք պապայիս ու իրան ասեք, որ ինձ իրա փողերը պետք չեն։ Ի դեպ, հիշեցի ձեր դեմքը որտեղից այն ծանոթ, որ խնդրեմ ձեր ակնոցը կհանեք։ Մի հատ սերիալ կա, Արշալույսի մայրամուտը, այնտեղ պահակ եք խաղում, ի դեպ շատ վատ, ոնց որ հենց հիմա։ Հաջողություն։ Մի սպասի, սիմ ոնց որ լավ է լավտը է, ձեն ճան ես, ես ատես աղբերը ինչ անում։ Сколько, брат? А сколько дашь? $100. Не пойдет. 150, брат. Пойдет. По рукам? По рукам, брат.
տեսա, $150 ինչ ավտո կպցրեցին։ Դու փողերը շուտարան։ Սարո, ես ավտո հետ հաստատ մի բան են չի, ոնց կա նորմալ ավտոն $150 լինի։ Գորիկ ջան, հենց նոր աշկի դեմը դիագնոստիկա արեցի, ընդամենը յուղի հետ թեթև պրոբլեմ ունի, այն 20,000 դրամը կտենք փոխենք, դու շուտարան։ Շուտարան։ Ես եմ առել, ես եկ կշեմ։ Հալա, որացել է, էլ էտ ոստաղ եք ինդած վերերի տան։ Արմյանսկի խինկալի, բրած, պերերի։ Тамо, Бижо, тамо, большой привет передайте Дату. Хорошо, хорошо. Давиде. Дату нова? Это сайт не еркиш Дату, не ли, бо еркума Махинджива. На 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 Լսի, կախա, կասկած ընկավ մեջ ես, սրանք հաստատ Դաթոյի մարդիկ էին։ Գախնաբարը ճիշտ ասեցին, սկզբից $100, հետո էլ $150. Բա ինչի՞ են զարմացան գախնաբարի վրա։ Հայերեն էլի, Խվիչա ջան, չգիտես, հարցնես ինչի ես զարմանում, կասի զարմանալը առաջինը հայերն են հորին։ Լավ, թե կարևորը ապրանքը տվեցին գնաց իրա շեֆի մոտ։ Կներես, ես չգիտեի, որ դու աջարական երկու ծվով ես սիրում։ Ոստանում եմ կսովոր է պատրաստել մեզ, ոս դու ես սիրում, մենակ մի սպանի, ինձ խնդրում է մի սպանի։ Լսի այդ պովրիկ, դու որ էսօր աջարականը մի ծվով ես սարկում, հեկուս կարող է խաչապուրին առանց սպանի սարկես ընդհանապես, ես հիմա պովր եմ ընդունել աշխատանքի, թե հարց թող։ Խմամո իր է, շենք եկիտ խմի։ Շենք է նացվալ է։ Հիմա լսեք ինչ է կանում։ Դուրջ է դու մի լսի։ Այս հանով ոտարից կախում եք սրան։ Սրանով եղունգները հատ-հատ կաշում եք, հերթով։ Սրանով մատները ջարդում եք։ Սրանով էլ են կանեք խապում մեջքին, որ լանք էտ տարնա։ Հասկասար, բատ, դիմատ չէ, բայ, ես գնամ հետո, դե դավայ, գնացի։ Չէ, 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 չէ
Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Սա հենց այն էր, ինչ ինձ պետք էր։ Բաղը շատ կարևոր գործնական հանդիպումն է։ Իդեպ, քանի որ դուք Ռոբերտո Ֆիրալով ֆոնդից կատարեցիք 30,000 ջամի գնում, դուք ստանում եք հնարավորություն մասնակցելու 4 խաղարկության, ինչպես նաև ստանում եք զեղչային կուպոն, որը կարող եք օգտագործել 7 օրերի ընթացքում 1 ապրանքի վրա։ Դե եկեք 7-որ չսպասենք, ես հիմա մի բան եք ընտրեմ, որովհետև վաղը միանգամից 2 գործնական հանդիպում ունեմ։ $50, $50, $50 տեսարակերը 150 դոլարով ինչ ավտո կպցրեց, ընկեր ջան, հետո ասում էր չի աշխատի, հեն հասմեք Երևան, բան չի մնաց, այս կանա մնաց էր. Հասկացանք, սարով որ կաղաք պտնում ենք նույն բանն ես ասում, դու Էժանով թույն ավտո ես կպցել, լավա? Հա, շատ լավա, $150 առել ենք, հեսա կտանենք այդ իշտինքի վրա 3000-ով կծախենք, առաքում մարդակ աշխատանք մոտավորապես... Լիքը փող, ու էլ կյանքում չենք ասի, փող չկա, ոչ չկա, լիքը կա, 50, 50, 100, 100, բրացիք ինեն կապեցիք, հարապամտամ, 50, 50, 100, 50, ավտոն է ժանով կպցրեցիք, հարամտամտամ, 50, 50, 100, 50, այդ իշտիկի վրա մենք նաղդեցիք, հարամտամտամ, 50, 50, 100, 50, ուլիքը փող մենք կպցրեցինք, տամ տամ տամ, 50, 50, 100, 50, Քաշիաշ կաննիրը, Քաշիաշ կաննի, այս է չում։ Տեսար, որ ասում է ես ավտոյի հետ մի բան է ինչի։ Հացրեցիր։ Ոայ կները Սիլվի ջան, երևի ամբողջ օրվա աշխատանքը ջուրն ընկավ, չէ՞, ոչ թե ռեք։ Էրիկա, քեզ քանի անգամ եմ ասել, ինձ մամա ասա։ Սիլվի, այն փաստը, որ դու իմ հորքինն ես, դեռ չի նշանակում, որ իմ մայրն ես։ Չի կարա սկզբում երեխան ծնվի, հետո մայրը հասկանում ես։ Մայր չեն ծնվում, մայր դառնում են։ Դու չես հասկանում, ինչև ինքդ մայր չդառնաս։ Ընդհանրապես ինչի ես այսպես ուշ գալիս տուն, հա՞։ Գլխարկ, ինչի՞ չես դնում, դասերը տարել ես։ Սիլվի, ժամը 5-ն է, դրսում կարունա, ու ես վաղուց ավարտել եմ դպրոցը, ուշադիր չես, մամա ջան։ Վախ ապրես, աղջիկ ջան, ինձ ասեց մամա։ Սիրելի հետևորդներ, այսօր մեր ընտանիքում տոնա, աղջիկս ինձ առաջին անգամ ասեց մամա։ Արգայի գեն։ Երկու տղա են եկան, գաղտնաբարը ճիշտ ասեցին, մեքենան տվեցին, տարան, տարան, նորից եմ ասում, մեքենան տարել են։ Տարել են, ծադիր։ Ոնց թե տովտոն տարել են։ Ոնց թե տովտոն տարել են։ Չլսեցիր, եկել են, կոդը ասել են, ավտոն տապել են, գնացել են։ Պտի գայինք էլի, դու ես մեղավոր։ Կամնենք ճամպին ծադախրիչ, ես անլվածքի պաշի արնենք։ Առաս, ծտատոն, որ իմացով ես ավտոն մեր կենտի տակիստան ենք, ես ես լվածքի պոշի ես արգելու։ Ինչ ես անից էլ տակ դիր ես արգելու։ Դու ավելի լավը մտացի, թե ովքեր են եղել, ու այդ ավտոյի պարոլը որտեղից են իմացել։ Ուրեմն հաստատ կռիս կա մեր մեջ։ Այ արտակ, դու կռիսի տարի չես ծնվել։ Ապուշ, ապուշ, մի խոսա Սպարտակ, արի գնանք այդ ավտոն շուտ գտնենք, ուղղակի սադախլում մի պա կանգնենք, ամանի հեղուկ եմ մոռացե առնեմ։ Գնացի։ Հլեն զապաս կեմբե։ Սարորի դու հանեսի փոշոտ ցեխոտա։ Ինը դու եկար քաղաք դարը լրիվ ղզիկ,
Գյուղում կարքին տղա էր, հիշում եմ այսօրվա պես, թրիկը վերցնում էին, կսում էին կերեսներից, կռիվ-կռիվ էին խաղում։ Եկել ես քաղաք, վաբշե դարել ես ղզիկ, թող են սաղորը լողանաս ու ատամ մաքրես, յա։ Սարո, արագած սայլի շուտարա, ակը փոխի գնանք հասնենք տուն մետ լողանա մարդավարի։ Ինչ եղա։ Ես ուղացակ։ Բա ինչ էիր ուզում, 150 դոլարանոց մեքենա է, ես չեմ զարմանա, որ ես ավտոն գիշերը 12-ից հետո դառնա դդում։ Գնուս մամը քարոշ է մաշինա, բրատ, դա նայես կուպի, ես չի։ Պապա, քանի անգամ կրկնեք, ինձ քո փողերը պետք չեն, ես ուզում եմ ամեն ինչ ինքնուրույն անել, ու կանեմ։ Այսօր այդ ինչ վատ երկրորդ պլանի դերասան էիր ուղարկել, նենց վատ խաղաս չհավատացի։ Պապ, խնդրում եմ, արի պայմանավորվենք, որ դու ինձ էլ քո փողերը չես առաջարկելու, լավ։ Պապա, հանգիստ տեղի, ես քո աղջիկն եմ, չէ, ուրեմն իմ խնդիրները ինքս էլ կլուծեմ։ Էրիկա, ընթրիկը պատրաստ է, արի։ Տեսար ինչ արդ պատրաստվեցին պելմենիները։ Սիլվի ջան, շատ մի ուրախացի։ Ուղղակի բախտը դերել է, որ աթենքի պելմենիները գոյություն ունեն։ Իրանք շատ արագ են պատրաստվում։ Քեզ էլ լիքը ժամանակ ա մնում, որ TikTok-ներդ նկարես։ Համեն տնական են։ Ես ինձ իսկական տանկին եմ զգում։ Կեր բալ ես, կեր։ Տակը ինչ մնաց կդնեմ, կտանես դպրոցում կուտես։ Սիլվի, պելմենիները դպրոց չեն տանում։ Ես էլ վաղուց սովորել ու ավարտել եմ դպրոցը, ի տարբերություն քեզ։ Սկոչով կկպցել ենք։ Սարույթ, սկոչով ես մեզ ծակը ոնց ես պակելու, արի եվը կոտր կանչենք։ Գժվել ես այ աղբեր, մենք ես ավտոյի վրա պատրաստում ենք փող աշխատենք, ոչ թե փող ծախսենք։ Ան կպցրա, ուղիղ կպցրա։ Ոնց ես պատկերացնում, Սարու ջան, ես մեզ ծակը, այդ սկոչը պահելու է, չեմ հասկանում, գոնե հասկանում ես դու։ Ես ինչ ա Սարու, Cashback, ha? Cashback, bro!